Արաբոտ կետը եմ կայքի եթերում ես շարունակում եմ մերոնք շարքը բարև ձեզ։ Մերոնքի ենթաշարք կոչենք այսօրվա հաղորդաշարը, քանզի հուսով եմ այն կդառնա մշտապես մեր ուղեկիցը, որովհետև այս հաղորդումների շարքը ես պիտի սկսեմ և շարունակենք հայոց եռաբլուրներից։ Հայաստանում գերեզմաններ շատ կան կամ կան, ամեն ծուխ ունի, բայց եռաբլուրը գերեզմանոց չէ։ Եռաբլուրը հերոսների ծառուղին է։ Եթե եռաբլուրի տղերքը մեր ընկերները զոհված են, ուրեմն մենք էլ ողջերս, որ պատիվ ենք ունեցել ուսուսի պատերազմացնել, մենք էլ չկանք, բայց մենք կանք, տղերքը կան, մեր հաղթանակները կան։ Երեք անկախության օրներ, տոններ, մեր ազգի ամենամեծ տոներից մեկը, մարդիկ եկել էին եռաբլուր, շնորհավորում էին միմյանց։ Տարբեր են ցավոք սրտի մոտեցումները, տարբեր են մարդիկ, մեկը գալիս է, այսպես ասած, պտիճկա ստանալու, մյուսը մոլի հայացքով ամբողջ հաղթանակը իր ուսերին կրելու, թե ես եմ հաղթել, մի ուրիշը իրոք գալիս է արժանապատիվ կեցվածքով հարգելու և խոնարվելու տղերքի հիշատակը, մեծավ մասամբ մենք պարտական ենք մեր հաղթանակներով, ահա այստեղ, այս եռաբլուր պանթյոնում և ընդհանուր հայոց եռաբլուրներում հանգչող մեր տղաներին։ Ես այսօր պիտի պատմեմ տղերքի պատմությունները, քանզի այսօրվա կապիտան Թենկեշի կեցվածքով երբեմն հրամանատար խաղացող և խաղացողները պարտական են այստեղ պարկած յուրաքանչյուրին իրենց լինելիությամբ։ Մենք ազգովի պարտական ենք տղերքին, և այսօրվա հաղորդումը ամբողջական լինելու համար ես խնդրել եմ իմ մեր երկչին, մեր վաստակավոր, կոչում ունեք վաստակավոր Մխիթար Քեթյանին, որպեսզի միասին նստենք, ես պատմեմ պատմությունը, Մխիթարը փորձի իր երգով և իր խոսքով իհարկե համեմել այսօրվա օրը։ Եվ այսպես մեր թիկունքում երկու հզոր հայի շիրիմ է, Զորավար Անդրանիկը, Վազգեն Սարգսյանը, քիչայն կողմ Սոսե Մայրիկն է, Մոնթեն է, մեր տղերքն են, Սամբատ Այվազյան, մյուսը, բոլորը մեր ազգի համար հոգի տված տղերքն են։ Սուրեն ջան, դու արդեն քո խոսքի մեջ ասեցիր, որ սա գերեզմանատուն չէ, սա մի տեղ է, որտեղ մենք գալիս ենք բոլորս գլուխ խոնարելու այն հսկայական մեծ նվիրումի համար, որը արեցին մեր այս չքնաղ տղաները, և թվում է, թե մենք գալիս ենք այստեղ պիտի տխրենք, պիտի արտասվենք, բայց իրականում այդպես չէ, այստեղ մենք գալիս ենք ոգեշնչվելու, ապագային ավելի պայծառ աչքերով նայելու, որովհետև հենց այս տղաները երազում էին այդպիսի պայծառ վսեմ Հայաստան։ Ես հիմա պատմեմ 14-ի պատմությունը, 14 տղա, 94 թվականի ապրիլին թուրքերը մի վերջի, այսպես փորձ ձեռնարկեցին Կարմիրավանը հետ գրավելու, ապրիլի 21-ին, և թեժ մարտեր գնաց, թեժ, 14-ի տղերքը 14 հոգի էին, ջոկատը Վահագնի գլխավորությամբ, Գևորգն էր, մյուս տղերքն էին, մեր տղերքն էին, ուրեմն հայտնվում են, օղակը սեղվում է աստիճանաբար, հայտնվում են շրջափակման մեջ, և երբ արդեն փամփուշները վերջանում է, թշնամին մեկ էլ տեսնում է, որ այս տղերքը բոլորը ոտքի կանգնեցին, սկսեցին ծիծաղել ու ինքնաձիգները կոտրել քարերին, շպրտում են քարերին, դե օղակը կամաց, սեղմվում է, սրանք տեսնում են, որ այլևս կրակելու ոչինչ չունեն, բայց տղերքն արդեն որոշել էին ինչ պիտի անեն, այդ պահին հանում են նռնակները, գցում բոլորի մեջ, այս խուճապի մեջ հանում են սվիններն ու սվինամարտի մտնում, ով եղել է կրվում, նա գիտի ինչ ասել է սվինամարտ, երբ դիմացինիդ մարմինը ձերքերիդ մեջ ոսկորները ճրճրթում են, դու դանակը, և դիմացինիդ հայացքը, որ մի սպանիր, բայց եթե դու չսպանես, հաստատ դիմացինը քեզ պիտի սպանի, դա մի դաժանպահ է ու տղերքը վերջում մի կռիվ են տալիս, դա կռիվ չէր ապրելու համար, դա կռիվ չէր մեռնելու համար, դա կռիվ էր հանուն մեր երեխեքի, մեր երկրի, մեր սեպտեմբերի 21-ի, 14-ի տղերքը ցուցանեցին ինչպես պիտի կռվել և ինչպես պիտի անմահանալ,
աշխարհ սիտաղերքն է ստեղեն։ Ես ուզում եմ, որ մեր երեխաները, մեր մայրերը, մեր չգիտեմ, ապագա սերունդը բոլորը իմանան այստեղ ովքեր են պարկած, ում կռիվը, ում կյանքն ինչպես է անցել։ Ես հիմա պիտի խնդրեմ Մխիթար ջան, մի երգ երգենք այստեղ Եռաբլուրում մեր տղերքի համար, մենք տոն ենք անում, այստեղ գալ ամեն անգամ տոն է, որտեվ հերոսների պանթյոնում ենք, մենք դրա իրավունք ունենք։ Կուզեմ երգեմ Գարահիսար լեռան կրծքին։ Գարահիսար լեռան կրծքին, նա էլ ընկավ իրավոր, կուրծքը պատրած սիրտը խոցված, չար թշնամու գնդակի, ժայռոտ լեռան լեր կատարից վարսալացիր սեգարծիվ, թե վերատ բաց լայն, թե վերատ ուջիվանի Հովարա, թե վերդ բաց լայն, թե վերդ ուջիվանին Հովարա։ Շնորհակալություն, Մխիթար, երգում ես ու հատուկ խոսքեր պետք չեն ասելու, թե այստեղ ինչ չարչարանած ճանապարհ անցան, ոչ միայն այստեղ այսօր հանգչողները իրենց, ովքեր շիրիմներ ունեն, այլ մենք, որ ապրում ենք։ Տարիներ առաջ Սպիտակում նկարահանումների ժամանակ մշակույթի վարիչը, բաժնի վարիչը, այսպես էր կոչվում պաշտոնը, ինձ մոտեցավ, թե այսօր հունիսի 19-ն է և ձեզ համար կարևոր օր է։ Ես մնացի ապշած, լսիր դու, ինչ գիտես։ Հունիսի 19-ին թուրիմացյուն էր տեղի ունեցել, իմ փոխարեն ուրիշ դիակ էին, իմ ընկերոջ աչյունը, Արտոյի, Ալիխանյան, Լենականի, Ջոկատի, հրամանատարի աչյունը բերել էին մեր տուն։ Թուրիմացյունը հարցվեց իհարկե, պարզվեց, որ Արտոն երկու աղջիկ ուներ, Արտոյի աղջիկները փոքր էր 92 թվականին, Արտոյի աղջիկներից մեկը այդ մարդու հարցն է, ու ինձ ասաց, պիտի գաս մեր տուն, ասի չեմ կարող, որ ես չեմ կարող տեսնել այդ երեխու աչկերը, ես դժվար եմ տանում դա։ Նույն կարգի տարիներ առաջ 92 թվականին այդնույն միջադեպի հետ կապված մեր Վարդան Ստեփանյանը, դուշմանը, երրորդ մասի ուղղելի այստեղ։ Դուշմանը չէր եկել, ցանգարել էր տիկին Զարիկին, իր մորը, թե մամ, ես չեմ գնա Սուրիկի թաղմանը, դու կգնաս։ 10 տարի անց ես նոր հանդիպեցի Զարիկ մայրիկին, Արմինեն աղջիկը, դուշմանի քույրը գտավ, ասեց, լսիր, ես ինչ ես անում։ Ասացի, չգիտեմ ձեզ ինչ ասեմ, բացի դա, սոցիալական վիճակ կա, պիտանի լինելու խնդիր կա, այնքան խնդիրներ են կուտակվում, մենք ողոքող տղերք չենք, մենք խաչիկ ունեինք, 92 թվականին տղերքը Զովունիից էին 3 հոգի, Ուղաթիռին Աղդամի, այսպես ասում ենք, Աղդամի գլխին խփեցին թուրքերը, և հետո պետք էր գնալ տղեքի արդեն վարված աճյունները հանենք, թշնամու հսկողության տակ էր, տղերքը գնացել էին Քանաքեռավանի Վասյան, Էրնեստը դաշնակներից, Խաչիկը Քանաքեռավանից, պետք էր փաթեթավորել տղաները, վարված էին, հա այդպես շատ դժվար հանել էին, կրակի գծից Խաչիկի հոգեկանը խանգարվեց, Խաչիկը հիմա
տղերքի հետ է ապրում է ֆիզիկապես խաչիկի եւ բոլոր խաչիկների համար ծանր նստել ես ուզում եմ մեր համոյի պատմությունն էլ պատմեմ որպեսի ուրեմն համոն իր մոր միակ տղան էր հայր չէր ունեցել որ փեր մեծացել համոն ամուսնանում է եւ կինը մի քիչ այսպես լաչար է դուրս գալիս հա համոյի կինը բաժանվում է համոյի երեխային տանը եւ թույլ չի տալիս որ երեխայի հետ հանդիպում ունենա փորձում էր համոն դատարաններով էսովենով բայց կինը լեզու էր գտնում բոլոր ոստիկանների դատարանների իրավապահների հետ այս մարդը չէր կարողանում տեսնել մեկ էլ երբորությունության շարժումը տեղի ունեցավ համոյին տեսանք համազգեստով համո դու կռիվ այո ասում ա ես պիտի պայքարենք եւ արցախի ազատագրման համար եւ ես երկրում օրինականություն պիտի սահմանենք համոյի գերեզմանի տեղը չգիտենք որտեղ ա համոն այդպես էլ չհասավ այդ արդարությանը բայց համոն մահ իմացյալով գնաց համոն հիմա այստեղ է մեր շարքերում է ու երկիրն էլ դեռ արդար չի ցավոք սրտի դեռ արդարության ճանապարհ ունենք անցնելու մեր բոլոր համոնների մեր խաչիկի մեր արտոյի ալիխանյան լենակ գյումրու ջոկատի մեր համանտարի ինչ տղա էր հումոր ուներ ծով անսպար իշնում էինք սարից կրվի ժամանակ իրենք փոքր հրանոթով էին կրվում էին տանկի դեմ տանկն էլ իրենց էր խփում արտոյի կեսը չկար ձեռքը չկար դրեցինք ստասնա ծռերի յուրան էր Դավիթ Հաշենի երկուսն էլ այդ կրվի ժամանակ զոհվեցին էլի մեր տղերքի տոնը շնորհավոր շնորհավոր Սուրեն ջան ինձ համար շատ թա իրոք շատ թանկ ու նվիրական օր է այսօր շատ շատ ուրախ եմ որ այս պատմությունները լսում եմ անմիջապես ականատեսի շուրթերից ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր տղաներին մեր այս առապանց հերոս տղաներին երևի աստված քեզ պահել է հենց այս օրվա համար որ դու կարողանաս այս տղաների անցած այդ փառապանց ուղին հիշես եւ պատմես ինձ պատմես մեր ժողովրդին դա շատ կարեւոր է ես կարծում եմ կարեւոր եթե մենք ուզում ենք ապագա ունենալ եւ մեր տղերքի գործերը իզուր չանցնեն ուրեմն մենք պիտի պատմենք պատմենք ու պատմենք պիտի խնդրեմ էլի մի երգ երգենք ով որ քաջ է ինչ կսպասե արդեն ժամանակ է թող գա մահ պատերազմի օր հասե ով որ անվախ քաջ է թող գա մահ պատերազմի օր հասե ով որ անվախ քաջ է թող գա վերջապես մենք ունինք կռիվ կռվով պետք է մաքրենք հաշիվ հարգենք զենքը տանք մեծ պատիվ սերով պաշին սիրողը թող գա հարգենք զենքը տանք մեծ պատիվ սերով պաշին սիրողը թող գա ուրեմն մարդ որ խելար չլինի չի կարող մեր տղերքը բոլորը խելար էին մտնում եք Երաբլուր գլխավոր մուտքով գալիս եք թեքվում ձախ աչի վրա դևն է դևը ժամանակին ազգային անվտանգության այսպես դպրոց պիտի դպրոցի հաճախել եւ այդտեղ կռիվ է եղել ձեռնամարտ է եղել էլի մի հարվածով դիմացինին հարված ուժեղ է եղել չնա դիմացինը թուրք է եղել բայց կապ չունի կռիվ եղել սպանել էր կպել էր եւ այդ մարդը մերել Ուրեմն Տիգրան Մեծի ռազմական խորհրդի անդամ Վլադիմիր Արաքելյանն է պատմում։ Վլադիմիր Արաքելյան Վովան հիմա հայտնի բանդայի գործով նստած է։ Դատապարտված է, այսինքն դատ է գնում, դատ է ընդանում։ Ասում է եկա տեսնեմ, կես գիշեր, հա, այս դևը դեմքը ներկած դուրս է եկել, այս դևը պինդ տղա էր շատ։ Ասում է, լսի ես ուրես գնում։ Ո՞վ ջան ասում է։ Հադրութում, իրենք Շահումյան են, այդ պահին հադրութում իմացել եմ որ իմ պապական տունը թուրքերը շտաբ են սարքել պիտի գնամ
պայթեցնեմ հետ կամ այդ տղա հո գիշ չես երկու օր ժամանակ դուր ես ոման ասում ասացի դասի գոնե տղերքից հետ տար չէ թող ես գնամ գամ գնացել էր հաջորդ օրը հետ եկել այդ շտաբը չկար եւ մեջի թշնամին էլ չկար այ այսպեսի տղերք են հիմա ուզում եմ Շահումյանից մի բան պատմեմ Շահումյանը մեր տղերք հարսանիք են արել ավելի խենթ պատմություն աշխարհը չի ծնել Ուրեմն այնտեղ հայ Բորիս ռուս Բորիս գյուղեր կային։ Ռուս Բորիս գյուղը այսպես ոչ ոք չեր նեղացնում, այնտեղ մոլականներ էին ապրում։ Հայ Բորիսը մերոնք էին, թշնա, այն կողմ արդեն թուրքերն էին, ռուսները դեռ թվականներին իրենց աջակցում էին եւ այլն եւ այլն։ Ուրեմն ասում եմ, նայում ենք մեր Սամվելը հերադիտակով փոխանակ թշնամու դիրքերին, նայ նայ, մայ գյուղին։ Այս մենք, այ Սամվել ջան, այդ թշնամին ընդեղա ինչու էս գյուղին նայում։ Տեսանք կարմրում է։ Սամվելն էլ ասում է, բոլոր զինատեսակներից հասկացող ուղղան կարգին տղա մեր Սամվելը։ Սամվել, ի՞նչ կա, ասում են դեղ մի աղջիկ կա հավանելը։ Այդ տղա դու կռիվ ես եկել, թե դե ամուսնացած չի Սամվելը, վերջը։ Հետո ասում են Սամվել, դու գիտես, այդ աղջիկ գիտի, որ դու իրան, ասում հասարորը նայում եմ, այդ տղա հերադիտակով ես նայում, նա չգիտի։ Երկու տղա ուղարկում են ապարանցի հայքին եւ Չամուր համոյին, տղերքը գրկում են խնամխոս, գնացեք հոր հետ խոսեք։ Գնում են հարբած հետ են գալիս։ Պարզվում է հայրը տանը չի լինում, այնտեղ տունը հյուրասիրում են, հետ են վերադառնում։ Վերջը հաջորդ պատվիրակությունն են ուղարկում, հայրը չէ որ չէ, իմ աղջիկը պետք է կարդա, սովորի։ Հա, Շահումյանը պատկերացրեք շրջապատված տղերքը, այդ քեջ մայրը սաներն են, պահում են, վերջը էլ մի խնդ վիճակա։ Հանգուցյալ Շահեն Մեղրյանն ու արդի, հետո հանգուցյալ Հովասապյան Շահենը Վերջը տղերքը հեղինակություն ունեին մեծ, դիմում են Շահենին ու Շահեններին, թե դուք պիտի այդ հարցը լուծեք։ Համոզում են, դե լսի այ մարդ, աղջիկա տուր, դե աղջիկա տալու նշանդրեքի համաձայնությունը կա, հարսանիք պիտի անեն, ամեն ինչ կա, էլի, խոզ, ոչխար, խմիչք եւ այլն եւ այլն, պոստերը պահվում են, ովքեր ազատ են, պիտի ուրեմն հարսանիքն անեն։ Հարսանիքը մի 400 հոգանոց խելար հարսանիք են անում, խենթ հարսանիք, հետո երեկոյան հարս ու փեսին արդեն որ տանում են, այնտեղ ազատ տներ շատ կային, մի տուն, որ գիշերը արդեն այդ օրերը այդտեղ մնան, չհասած տուն թշնամին սկսում է կրակել։ Ուրեմն տղերքը դե դու մնա, Սամվելը ոնց թե ես մնամ, սրանք իմ հարսանիքը հարաման են, հարսին թողնում են, հետ գնում։ Ուրեմն այդ կրակակետերը ոչնչացնում, հետո նոր հետ գալիս վերադառնում ու շարունակում իրենց կյանքը։ Այսօր այդ ընտանիքը կա։ Բանակը ստեղծողներից մեկը բզոն էր, բզո, Քյավարցի բզո։ Ուրեմն, որ փոքր է եղել բզոն, եկել են Երևան, ոնց է ստացվել երեխայա, ընկել է տրամվի տակ, տրամվի ոտքերը կտրել էր։ Բզոն երկու ոտք չուներ։ Երբ որ 80-ության շարժումը սկսվում է, բզոն էլ մահացավ։ Բզոն էլ չկա։ 80-ի շարժումը սկսվում է, բզոն, ուրեմն, Քյավառի կենտրոնում միտինգ է անում։ Եվ այդ միտինգին թունդ հայհոյող էր, լսեք ասում է, ես երկու ոտ չունեցող մարդ գնում եմ կռիվ։ Դուք պատկերացնում եք երկու ոտքը կտրած մարդ ինքնաձիգը ձեռքի, ձյուն նստած, ու ասում է, հանկարծ տեղից մեկը տասեց, լիարդ ասացավում, թոքսա հիվանդ բան, ես ձեր, բոլոր պիտի գա կռիվ։ Ահա այսպիսի լեգենդար տղերք էին, որ ստեղծեցին մեր բանակը։ Մի քիչ ներքև մեր Վարդանն է Քյասիբը։ Ինչ են Քյասիբը ասում։ Սուրեն ջան, Երանի քեզ, որ այդ բոլորին ճանաչել ես անդա։ Դրանք միշտ մեր հետ են։ Այդ իմ սա մեր ազգի տղերքն են։ Քյասիբը, ուրեմն մի խենց խելարի մեկը, սկզբունք ուներ, աշխարհը չուներ։ Հիմա տեսեք, Քյասիբի մականունը գալիս են նրանից, որ գալիս են, մարդիկ են, այդ 88-յան շարժումներն են, նոր սկսվել է, գնացել են խրամատներ, տղերքը բան, հերթով գալիս են, «Ա տղեկ ինչի կարիք ունեք, Քյասիբ, սա Վարդանը, թե Քյասիբ են, Քյասիբ, պատրոն տղեկ, փամփուշտի կարիք ունեք»։ Այդպես էլ անունը մնաց Քյասիբ, նա ուրիշ ոչինչ չեր ուզում, բայց փամփուշտի Քյասիբ էր, նա ամենահարուստ Քյասիբն էր Վարդանը։ Ուրեմն այսպիսի մի պատմություն կա Ռոբերտ Քոչարյանի այդ ընտրության տարիներին, Քյասիբը չի ընդունում, հետո ինչ-որ միջադեպ է լինում, ոստիկանները ձերբակալում են, տանում են այդ ժամանակավոր պահման այդ կեպեզե կոչվածը, Քյասիբ Մալացիայի ջոկատից էր, Հաբի ջոկատից էր, վերջը բաց են թողում, սա հետ է գալիս Հակոբի մոտ, Հակոբյան, լեդի Հակոբի, տեսնում է, որ
Ընդեղ կողքը քոչանի շտաբ բացված։ Այս Հակոբին ասում է մի 1000 դրամ տաքսու փոխտուր։ Հակոբը կարծեմ, նո կարծեմ չէ, այդպես է, մի 20000 դրամանոց է տալիս։ Նստում է տաքսի, հասիբն ու գնում։ Մի կես ժամ հետո զանգում են կեպեզեի պետը Հակոբին, թե ցավը տայեմ, ես գժին տարեք, եկել ասում է հիմ նորից բռնեք, խեք բաց թողեք։ Էսպիսի տղերք էին, քյասիբը հիվանդացավ վերջի տարիներին։ Այս ամբողջ հետպատերազմյան ժամանակները գնում էր Արևմտյան Հայաստան, հող էր բերում այստեղ ու Շիրիմին, այնտեղ Շիրիմին, այստեղ ամբողջ երաբլուրով մեկ, այսպիսին էր մեր քյասիբը։ Եվ ուզում եմ դուշման Վարդանի մասին էլ երկու բառ հիմա պատմեմ։ Դուշմանն էլ հիմնադիրներից մեկն էր մեր բանակի։ Դուշմանը առաջի անգամ ուսանողի, այսպես փաստաթղթով, Լաչինով հասավ։ Եվ տարել էին, հասավ Արցախ, ու հետները ժամացույցներ էին տարել, սովորական բուժելիքներ, բայց դրանք բոլորը պայթուցիկներ են, դրանք բոլորը պիտի պայթեին։ Դուշմանը մի անգամ ասեց, որ զոհվեմ, զենքերս կտաս աղբորս, կտակ աղբորս տղերք, միայնիք չի ասել։ Ասի Վարդան, ասեց գիտես, մինի վրա եմ տրաքելու։ Է դուշման, ոնդու տենց էլ եղավ, ինքը Միրուշեն մինի վրա, ականի վրա պայթեց, ինքը երկու երոնները, մեր դերասան Երիցյանի եղբոր տղա Արմենը եւ մյուս Երիցյան Արմեն ունեինք, երեքն էլ զոհվեցին։ Ինչն էլ էստեղ հետաքրքիր, որ դուշմանը, Վարդանը, այսպես շարունակեց խոսքը ասած, գիտես, այնքան ինքը լավագույն ականդնողն էր, ականապատողն էր լավագույններից, այնքան մարդ ու գլուխ եմ կերել, ասի դրանք մարդ չեն, թշնամի են, իր հոգու խորքում դրանք մարդիկ էին, մարդիկ էին, եւ միևնույնն է, թշնամու զինվորն էլ, դու էլ պիտի արժանապատվությունը չկորցնեք, ո՞վ այսպիսի արտահայտություն արեց մեր Վարդանն ու Վարդանը Միրուշեն պայթեց մինի վրա։ Այդ մի երգել երգենք։ Ես ուզում եմ, շատ բարկացած եմ գուցե, մի երգ կա, որ մենք կռվի դաշտում երգում էինք, երգում էինք եղբայրս ու ես երգում, այդ երգի մեղեդայնությանը ձեռք տվեցին։ Ես ուզում եմ խնդրել բոլորին, ձեզ անձամբ, չգիտեմ ով է այդ, այսպես վատ բառ ասել, քյալագյոզությունն արել, մենք ղզիկի երգ չենք երգել կռվի դաշտում, մենք ավելորդ չենք երկարացրել, մենք ուղակի երգել ենք այդ երգը, եւ այդ երգով հպարտ ենք եղել։ Երգենք աղբերս ու ես երգը, ես էլ փորձեմ իմ կախ հանգո, փորձեմ ես էլ երգել, եթե ձայլակցեմ չդեղրի։ Անորեն թուրքն է տիրել մայր հողին, ինչ սրտով պիտի մտնենք անկողին, Մամ ջան չտխրես, շատ չմտածես, կռիվ են գնում աղբերս ու ես, Մամ ջան չտխրես, շատ չմտածես, կռիվ են գնում աղբերս ու ես, Մռայլ գիշերը նստած ենք փոսում, այստեղ հայքաջի արյունն է հոսում, Եկել ենք կռիվ, կկռվենք այսպես, Հայազգի համար աղբերս ու ես, Եկել ենք կռիվ, կկռվենք այսպես, Հայազգի համար աղբերս ու ես, Երբ լուսաբացին թուրքն է մեր ստողում, Մեզ զիլ հարվածից աշխարհն է թնդում, Ինչքան պետք լինի, կկռվենք այսպես, Հայազգի համար աղբերս ու ես, Ինչքան պետք լինի, կկռվենք այսպես, Հայազգի համար աղբերս ու ես։ Մեր տղերքը ծափով ծիծաղով տուն են դարձել, մեր տղերքը ծափով ծիծաղով Աստծո մոտ են գնացել, հավերժացել են, եւ մենք ունենք մի խնդիր, հպարտ ապրենք, եղածը ոսկու պես պահենք, սեփական զավակի պես պահենք, չկա այդպիսի բան, չկա ավելի մեծ արժեք, քան հայրենիքի համար մարտնչելը,
Բոլորին նույն բանը չես պահանջի։ Ամեն մեկը չի որ պիտի գնա ուզենք վերցնի։ Բայց ամեն մեկը պարտավոր է հանուն հայրենիքի իր իմացածը ներդնել։ Դա շատ կարևոր է։ Հիմա այս պահին հիշեցի Սուրեն ջան Սարյան եղբայրների մեջ այնտեղ երկու եղբայր որ խոսում են որ ասում է Երանի ապրողներին, Երանի ազատ Հայաստանը տեսնողներին։ Այս տղաներն էլ այդ գաղափարով են ապրել, դրա համար են կռվել եւ մեզ են թողել այս գեղեցիկ լուսաբացը։ Այո, այս գեղեցիկ լուսաբացը Աստված իրենց հոգին լուսավորի։ Ուրեմն ես մի գիրք գրեցի այս պատմությունների սկիզբն էր վարկսին որած, սա առաջին հատորն է։ Հետագայում այնպես ստացվեց, որ ես գրքի հերոսների մի մասը տղերքի ջղերը չդիմացան։ Մի մասը այսօր Նորքի բանդայի գործով ձերբակալված տղերքն են։ Փարավանը Խաչիկն է Փարուխի։ Խաչիկը Փարուխի դուք պատկերացրեք, Փարուխ գյուղը Աղդամի բկին կանգնած ոսկոր էր։ Փոքրիկ գյուղ, բայց Խաչիկը այստեղից գնացել է եւ գյուղացիք թե լսի, այ ջահել, գնա էլի ձեր տուն, հեսա դու կգնաս Հայաստան, մեզ կգցես կրակը։ 88 թվականի մասին է խոսքը։ Հաջորդ պահին Խաչիկի նորածին աղջկան ու տիկնոջը բերում է այնտեղ եւ ամբողջ պատերազմի տարիներին այնտեղ մնաց։ Ձերբակալում են Խաչիկին թուրքերը, Աղդամի բանդ, Կիրովաբադի բանդ, Բաքվի բանդ հետ են բերում, նորից գնում է, Շուշի ազատագրմանն է մասնակցում, վիրավորվում է, հայտնում, մի խոսքով Խաչիկը զիմը Հարութը Սարիբեկյան, Հարության Հարություն անունի համար Հարութին զիմզիմով են ասել տղերքը։ Քանի տեղից վիրավորված, ոտնը զիմնել է ձերբակալված, չգիտեմ, տղերքի ներվերը գուցե չդիմացավ այս անարդարությանը, այսիներին, բայց դրանք մեր տղերքն են։ Պատմությունների շարքը շարունակել, այս գիրքը ուրեմն պաշտպանության նախարարությունը ժամանակին, հիմա պաշտպանության նախարարը Վիգենն է Սարգսյան, ժամանակին Սեյրան Ներուհանյան, անուններ էլ չտամ, այնտեղ մի գեներալ կար, ասաց, որ պետք է այս գիրքը որպեսզի զորամասերում լինեն, հետո որ գրքի պատվերը տվեցին, ես էլ տպարանում պատվիրեցի, տղերքին հետո ձերբակալել էին, դե մենք ինչ իմանայինք, Հարգարժան գեներալը այստեղ այնտեղ ասել էր տերրորիստների մասին գիրքը ոնց բանակ տանենք, այստեղ էլ տերրորիստ չէ, եւ ինձ խապեցին, ասենք, խնդիր չկա, բայց այս պատմությունները հո մենք կարող ենք շարունակել, անկախ, որ տարա տեսակ, այսպես ասած, արժանի կամ անարժան պաշտոնյաներից ու զինվորականներից մեր պետությունը մենք ենք կայացնելու, նեղանալ չկա, պետք է լավին լավ ու վատին վատ ասել, եւ ուզում եմ այսօրվա այսպես այս պահը ամփոփենք, էլի ասենք շնորհավոր մեր ժողովրդին, շնորհավոր տղերք, շնորհավոր մեր տղերքին, շնորհավոր մեր տղերքի հոգին ամենուրը, ու երկու բառել պատմեմ մեր Ղափանի Համոյի մասին, Համլետի, Համլետ Քոչարյանը, դա մի խենթ հումորի տեր մարդ ա եղել։ Ուրեմն այստեղից Երևանից վերել էին փորձարկման համար հակատանկային, այսպես հակատանկային չէ, լեռնականետներ, հա, անընդհատ ռուսերեն ենք սովորել, քիչ չեմ ասեմ գրանատամիոտ, լեռնականետներ են վերել, որ պիտի փորձարկեն, եւ փորձարկման ժամանակ, երբ որ տղերքով հավաքվում են, գցում այդ լեռնականետը, հասկանում է, որ ինքը չի թռչելու, պիտի պայթի, տղերքը կողքնեն, բոլորին մի կողմ է հրում ու ինքը թռչում լեռնականետի վրա։ Մեր Լեռնիկը Մաղաքյան, Լևոն Մաղաքյանը պատմեց, ասաց, որ հասա Համլետի աղիքները դուրս ներ, ասեց, տղեք, դուք կհաղթեք, իմը ստեղ պրծավ։ Համլետի մասին առասպելներ են պատմում, ասում են 250 000 ռուբլով սովորական ոչխար է վաճառել Ռիգայում, ուրեմն գումարը վերջանում է, Համլետը դեռ սովետական միության տարիները, չգիտի ինչ անի, մեկից ոչխարը վերցնում, բանտիկա կապում, նկարում պատերին, այդ նկարները շարում, կորել է կրկեսի ոչխարը, ով կվերադարձնի 500 000 ռուբլի կրկեսը պատրաստելու համար, գնում է մի վրաց ու գլխին լոլո կարդում, թե լսիր, ես կարող եմ ձերքերով ոչխար մորթել, դե ոնց չես կարող, կարող եմ, դա հնարավոր չի, կրազ են գալիս, այսպես գալիս են ճանապարհին, ես վրացին այդ նկարները դե տեսնում է, չքամուտքում կողքի շենքերում ինչ որ ոչխարա փնտրում,
որ չի մտնում տուն տեսնում այդ ոչխարն, ասում է հիմա մորթի մասը ցավը տանեմ, արի ես քեզ 250,000 դրամ ռուբլի տամ։ Մորթի։ Է ինքը հումոր ուներ էլի, հետո իհարկե բար ասել է լսի, այ հիմա ախր ես քեզ խափում եմ։ Մոսկվա հյուրանոցում նստած է Չեմասրահում Համլետը Քոչարյան, ասում է խալին հավաքել են, մաքրում են այդ գորգը, մեկ էլ մյուս մեկ է գալիս, Համլետը գորգի կողքին հստած է, ասում է լսի, ես գորգը ծախում եմ, ասում է, ահա ինչ փոխը վերցրել, ուզբեկս խալին ուսին դուրս է գալիս, հաստում են ծառայությունը, ուրեմն ապարը, որի այսօր նույնպես նստած Արադավոյ ապարը, ապարը Թուրքմենստանում, այսպես ասած, դու կյանքը այդպիսին է եղել, բանտարկվել է Թուրքմենստան, զոն է նայել։ Եվ հանկարծ այդ մարդը, հա, դու գիտեք ինչ ասել է զոն նայել։ Հանկարծ այդ մարդը եկել է, պատերազմը սկսվել է եւ ապարս մի գողություն է արել Շահումյանում, Մեղրյան Շահենի եղբայրը պահեստ ուներ, որտեղ այսպես հայերեն հիմի չգիտեմ, Պրազիվա բոյնի բաներ կան, պատրոններ կային, գնդացրի այդ սնայպերի եւ այլն զենքի։ Այդ է գողացել։ Ասում է Սուրկա ջան, գողացա էլի, մենք չունեինք, բայց ասում է մի հատ վերտալյոտ խփեցի։ Այսպիսի տղեր կունենք, ամենքը մի ամբողջություն, ամենքը մի կյանք եւ ինչպես մեր մեծերն ասել, ամեն մեկը մի տան ճրակ, ամեն մեկը մի մոր որդի։ Ցավոք սրտի մեր իրականության մեջ շատ-շատ մայրեր ու շատ-շատ զավակներ ու շատ-շատ կանայք ու քույրեր իրավունք ունեն նեղանալու։ Ինչ որ բան, ինչ որ տեղ այն չէ, ինչ որ հարցում մենք զլացանք, իշխանությունը զլացավ եւ մենք խնդիր ունենք։ Բայց այդ խնդիրները էլի մենք պետք է լուծենք։ Այդ խնդիրների լուծումը մեր ձեռքերում է։ Նեղանալ չկա, ձեռքերը թափտալ չկա, հետ նահանջել չկա, բարբարոսներ շատ կգան ու կանցնենան հետ, արքայական խոսքը մեր կմնա հավետ, այնպես ինչպես այս տղերքի շիրիմները, նրան տարած գործը ու մեր պետականությունը։ Շնորհակալություն Մխիթար ջան, իրոք գուցե խնդրանքս մի քիչ այսպես ասած տարօրինակ էր, որ պիտի գանք Եռաբլուրում երգենք, բայց պիտի երգեինք, շնորհակալ եմ, որ… Ես շնորհակալ եմ, մենք բոլորս պարտքենք այս տղաներին, մենք բոլորս հոգու խորքում, պետք է խոնարհվենք մեր այս տղաների շիրիմներին։ Ես շնորհակալ եմ քեզ, որ այս լուսաբացը բացվեց ինձ համար շատ գեղեցիկ ձևով, և ես այդ չքնաղ տղաների պատմությունները լսեցի անմիջապես ականատեսի շուրթերից։ Ոչինչ չեմ ավելացրել, բայց քանի որ հիշեցի երգի վերջի երկու քարյակը, միասին երգենք, կամ այսպես… Էլ հետ դար չկա կռիվ ես աստիկ, օրհնանքը տուր մեզ ու մի լար մայրիկ, թե մի օր կտրիդ ջուխ դարձիր տեսնես, էդ մեր հոգիքնեն աղբերս ու ես, թե մի օր կտրիդ ջուխ դարձիր տեսնես, էդ մեր հոգիքնեն աղբերս ու ես, մամ ջան կբացվեն դռները մեր գոց, ոսկի կհագնի սևորը հայոց, ուտուն կդառնանք հաղթությամբ այսպես, ծափով ծիծաղով աղբերս ու ես, ուտուն կդառնանք հաղթությամբ այսպես, ծափով ծիծաղով աղբերս ու ես։ Կհանդիպենք։